Nárek! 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 Այսօր այդ բոլոր ոլորտներում ձախողումների պարզապես շքերթ է եւ այն ինչ որ մարդիկ պատկերացնում էին, այն ինչ ակնկալում էին, որ պետք է հեղափոխությունը բերել, դա չի իրականացել, ըստ էության կրթության ոլորտում հեղափոխություն, հեղափոխական փոփոխություններ, բարեփոխումներ չկան եւ դրա համար մենք անհրաժեշտ են գտել ներկայացնելու այդ պահանջը Հարությունյանի, Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը, որը պետք է քվեարկվի ազգային ժողովում, եւ եթե իմ քայլը խմբակցությունը չի առաջնորդվում մեկ կենտրոնից հնչող տեսակետներով, այլ իսկապես գնահատում է ոլորտի ձախողումները եւ գնահատական տալիս, ապա այդ դեպքում պետք է մեծամասնությունը եւս համաձայնի եւ այդ հրաժարականը տեղի ունենա, քանի որ այլևս ակնհայտ է, որ ոլորտում բարեփոխումներ Արայիկ Հարությունյանի պատկերացումներով, մոտեցումներով, ինչու ոչ կադրային քաղաքականությամբ պարզապես հնարավոր չէ։ Պարզական Արայիկ Հարությունյանն ասում է, ովքեր են միացել, բացի դեպքում։ Հարցապնդումը իրականացնում է խմբակցությունը եւ մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի ներկայացնենք, որպեսզի աջակցություն հայտնենք այդ պահանջին եւ որքան քաղաքացիներ միանան, միայն կողջունեն։ Գիտեք, նաեւ տարբեր քաղաքական խմբեր, հասարակական խմբեր եւս ունեն այդ պահանջը, մենք օգտվել ենք խորհրդարանական մեր հնարավորություններից եւ այդ պահանջը ներկայացել ենք խորհրդարանին։ Իսկ այսօր միանալու եք այդ քաղաքական ուժերի կամ հասարակական կազմակերպությունների ակցիայի ընթացքում։ Ես խնդրեմ հարցերը հերթով, էլի ասեք։ Դուք նշեցիք, որ տարբեր քաղաքական ուժեր, հասարակական կազմակերպություններ եւս բարձրաձայնել են Արայիկ Հարությունյանի հրաժարականի հարցը, ակցիաներ են կազմակերպում, այսօր նրանք միանալու են ձեզ, թե միայն Լուսավոր Հայաստանը։ Ես կդժվարանամ ասել, ցանկալի կլիներ, որպեսզի այդ պահանջը լիներ միասնական, բայց յուրաքանչյուրը իր պատկերացումներն ունի, թե Արայիկ Հարությունյանը ինչպես է ոլորտում ձախողել, հնչում են տարբեր տեսակետներ, այն ինչ մենք ենք հայտարարում գուցե իրենց համար, ինչ որ մասով ընդունելի չլինի այն ինչ։ Ակնհայտ է մեկ բան, եւ ընդդիմությունը, եւ իշխանության տարբեր ներկայացուցիչներ ունեն դժգոհություններ Հարությունյանի ոլորտին առնչվող մարդիկ ունեն դժգոհություններ եւ սա նշանակում է, որ եկել է իր հրաժարականի պահը։ Ինչ ակնկալի կա մեծամասնությունից խորհրդարանական։ Մեծամասնությունից մենք ակնկալում ենք, որ իրենք չեն առաջնորդվի այն դրամաբանությամբ, որ Արայիկ Հարությունյանը, ինչպես ռուսներն են ասում, լիցո պրիվիլիժոն к ցարու կամ կ իմպերատորու, որովհետեւ ակնհայտ է, որ իր ոլորտի ձախողումները այնքան ցցում են, որ իր փոխարեն լիներ ոչ կուսակցական եւ ինչպես ինքը այսօր նշեց իր ասուլիսում, ոչ հեղափոխության առաջնորդ, ապա նա մի քանի անգամ արդեն հրաժարական ներկայացրած կլիներ եւ այն ինչ որ նա այսօր ասած, որ երբ գա այդ պահը, երբ ես գամ եւ այլն, գիտեք, այդ պահը փորձը ցույց է տալիս, որ չի գալիս, մարդիկ պարտադրված են հրաժարական տալիս, եւ եթե նա չի զգում ոլորտի ձախողումները եւ պատրաստ է շարունակել տապալել դրանք, ապա այդ օրը, եթե ոչ այսօր, ապա վաղը գալու է։ Բարոխաշակյան, ձեր թիմից ասում են, որ իրենք ունեն ակնհայտ փաստեր, որ իշխանության ներսում եւս Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը կա, Արայիկ Հարությունյանի վերաբերյալ դժգոհություն կա, այսօրվա ասելիսում Արայիկ Հարությունյանը ժխտեց այդ շրջանառվող տեղեկությունները, դուք ունեք նման փաստեր, տեղեկություններ։ Եվ հատկանշական այն էր, որ մեկ ժամ անց, երբ Արայիկ Հարությունյանը ասաց, որ թիմում հրաժարական պահանջողներ չկան, մեկ ժամ անց խորհրդարանում
Ալեն Սիմոնյանը եւ Ռաչա Հակոբյանը լուսանկարվում էին Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջի պաստառի դիմաց։ Իհարկե այդտեղ հումորային կոմպոնենտը կա, բայց ակնհայտ է, ես կրկնում եմ, վերաբերմունքը իշխանության մեջ կարծում եմ հետեւյալն է. Նա հեղափոխության, ինչպես ինքն է ասում, առաջնորդներից է եւ կուզի 5 անգամ ոլորտը կձախողի, կուզի բոլորին կթշնամացնի իր ոլորտի իր նախարարության դեմ, բայց միևնույն է հրաժարական չի տա։ Դա Փաշինյանի մոտեցումն է, ես այդպիսի երկու անձառնվազն իմ աչքի առաջ ունեմ, ովքեր ինչքան ուզում է ձախողեն, նրանք կմնան այդ պաշտոնին, քանի դեռ ակնհայտ չէ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը։ Այսինքն ինչքան ուզում եք ձախողեք, ձախողեք մինչև վերջ, բայց հրաժարականի պահանջ չի լինի, քանի որ Փաշինյանը այդպես է ուզում, իսկ այդ ոլորտի մարդիկ շարունակում են տարապել։ Այսինքն ժողովուրդ ջան, եկեք համադրենք կրթության ոլորտում մարդիկ ինչ բարեփոխումներ էին ակնկալում։ Վերջին բանը, որ ծնողները, ուսանողները, աշակերտները ակնկալեին, դա ընդունելության քննության կարգի փոփոխություններ։ Բոլորը ակնկալում էին բովանդակային փոփոխություն։ Նախարարը եւ փոխնախարարը կրթության աշխատակիցները ասել են, որ ուսանողները ըստեղության դիմորդներ չեն ծանոթացել ընդունելության կարգի, որովհետեւ երբ հերթով թերթում են եւ մրացնում են դիմում, այնտեղ կարգ է դված, թե ինչպես պետք է դիմեն եւ առաջին հայտը, երկրորդ հարկը ինչպես են դինելու ընդունելության կարգի եւ ըստեղության դա դիմորդների սխալն է եղել։ Գիտեք, իրազեկում իրականացնելու պարտավորությունը դրված չէր Արայիկ Հարությունյանի հեղափոխական այն ձեռնափայտի վրա, դրված էր իր վրա։ Այսինքն, եթե ստեղծվել է իրավիճակ, երբ դիմորդները գնացել եւ այնպիսի հայտեր են լրացրել, որը չէր բխում ընդհանուր կարգից, այդ իրազեկման խնդիրը պատկանում է նախարարությանը եւ անձամբ նախարար Արայիկ Հարությունյանին։ Այսինքն այս մասով ակնհայտ է, որ պատասխանատվության ոլորտը իրենն է, բայց կներեք, մարդիկ ակնկալում են կրթական որակի փոփոխություններ։ Ես այն մարդը չեմ իհարկե, որ այս պահին ասեմ, թե այդ փոփոխությունները ինչպիսին պետք է լինեն։ Դա օրինակ կարող է ասել Պետրոս Ղազարյանը, ով ակնհայտ է, այսպես ցանկություն ունի պաշտպանելու այս փոփոխությունները եւ դեբատին հանդես է գալիս որպես բանավիճող կողմ, բայց ակնհայտ է, որ որպես մարդ, ով այդ ոլորտի հետ առնչվում է, քաղաքացի, ով շփվում է այլ ուսանողների հետ, ծնողների հետ, շատ տեսանելի է, որ որտեղ որ փոփոխությունը ակնկալվում է, չի իրականացվել, սկսած դպրոցներից վերջացրած բուհերով։ Շատ կներեք, հիմա դպրոցի տնորեններ, հոգաբարձուների խորհուրդներ, քաղաքական կամքով, քաղաքական նախապայմաններով չեն իրականացվում, այդ մենք չունենք այդպիսի տնորեններ, որոնք նշանակվել են ինչ-որ քաղաքական կապերով։ Իհարկե ունենք, չունենք բուհեր, որտեղ ազգային ժողովի падգամավորները անմիջապես դարձել են հոգաբարձուների խորհրդի անդամ, եւ տեսեք արդեն ինչ մարտեր են ճակերտավոր ընդանում մեր բուհերում կապված ռեկտորի ընտրության հետ։ Ինչու, որովհետեւ մեկ բան է բուհի ինքնավարությունը, մեկ բան է Արայիկ Հարությունյանի կամքը այդ ինքնավարության վրա ազդելու։ Պարոն Խաչակյան, այսօր ազգային ժողովում Անիս Սամսոնյանն ասաց, թե Արայիկ Հարությունյանի միակ առավելությունն այն է, որ նա եղել է հեղափոխության քաղաքացիներ խոսում է ոստիկանությունը եւ բացի այդ այս պահպանեք սոցիալական հերավորություն 88 հոգին իրեն հանդուրժում են զուտ նրա համար, որ Նիկոլ Փաշինյանի մտերիմ է, վստահում է Նիկոլ Փաշինյանը նրան ավելի ճիշտ։ Այդ դեպքում ո՞նց եք ակնկալում, որ իշխանական թևից կմիանան ձեր պահանջին։ Գիտեք, նախ ես կարծում եմ մեծ հարց է Գյումրից քայլել, հասնել այստեղ նախարար լինելու համար առավելություն է, թե ոչ։ Շատ մեծ հարց է, որովհետև փորձը ցույց է տվել, որ այն մարդիկ, ովքեր հեղափոխության մեջ իրենց պատկերացմամբ ունեն ավելի մեծ անձնական մասնաբաժին եւ իրենց թույլ են տալիս ասելու, որ իրենք հեղափոխության առաջնորդներից են, իրենք փորձը եւ ժամանակը ցույց է տվել, որ ամենաշատն են ոլորտներում ձախողել։ Ես ում նայում եմ քաղաքական թիմի ներկայացուցիչ, տեսնում եմ այդ ձախողումը։ Եկեք վերհիշենք հանրության այսպես ուրախությունը, երբ Արայիկ Հարությունյանը մետրոյով երթևեկում էր, իր հեռախոսը փոխանցել էր երևի իր ընկերոջը կամ չգիտեմ մերձավորին, որ իրեն նկարի,
Եվ այլ դրանից հետո մետրոյով չէր երթևեկում։ Եվ այդ պահից սկսած, երբ իրենք որոշեցին իրենց գերակայություն համարել իրենց PR-ը, այդ պահից սկսեցին գործերում ձախողումներ թույլ տալ։ Մենք ամփոփում ենք 2 տարին եւ տեսնում ենք, որ խնդիրները միայն ավելացել են։ Նշանակում են հաստատությունների տնորենների, որոնց այդ կազմակերպությունը չի ընդունում։ Բայց եկեք կարևոր հանգամանք էլ շեշտենք։ Բողոքում են ուսանողները, ասում են, որ ընդունելության քննության կարգը ճիշտ չէ իրենց կարծիքով, ասում եք, գիտեք, այնտեղ Քոչարյանի աջակից կար, այդ դրանից է։ Դժգոհում են, ասում են, գիտեք, չափորոշիչները, որոնք դուք սահմանել եք, խնդրահարույց են, ասում են, այդեն մարդիկ են արել, այդեն մարդիկ են ասում, ովքեր ժամանակին գիր գրելու վրա փող են աշխատել։ Այսինքն, եթե հանրային դիսկուրսը այսպես է ընթանում, Արայիկ Հարությունյանին պաշտպանող պետք է մնա միայն Պետրոս Ղազարյանը, ուրիշ մարդ, ով կպաշտպանի Արայիկ Հարությունյանի տեսակետները, ես ոչ խորհրդարանի ներսում, ոչ դրանից դուրս չեմ տեսել։ Այսինքն, իր աջակցությունը եւ իդեպ այս քանի օրերին մեկ էլ ֆեյքերը ակտիվացան, եւ ստացվեց, որ Արայիկ Հարությունյանի տեսակետները պաշտպանում են 2 սուբյեկտներ՝ Պետրոս Ղազարյանը եւ ֆեյքերը։ Ես ուրիշ մարդ, ով կպաշտպանի իր փոփոխությունները ոլորտում, իսկապես չեմ տեսել։ Եթե տեսել եք, ասեք։ Ինչ շրջանում կարծես թե բազմաթիվ մարդիկ հաստատություններ կազմակերպություններ տեղ են Արայիկ Հարությունյանի պաշտոնավարմանը։ Չի կազմակերպում որևէ հանդիպում, որևէ, չգիտեմ, թե խորհրդանում, թե խորհրդանից դուրս չեք փորձել հանդիպել, խոսել նրա հետ, բացատրել, որ կան հանրության ստվար զանգած, որը դեմ էին պաշտոնավարմանը։ Այսօր Արայիկ Հարությունյանի տված ասուլիսից հետևեց մեկ բան։ Բառացիորեն Հարությունյանը ասեց հետևյալը, որ այն մարդիկ, ովքեր առաջադրում են քաղաքական պահանջներ, ինքը նպատակահարմար չի գտնում նրանց հետ հանդիպելու։ Եվ պահպանեք սոցիալական հեռավորություն։ Եվ տպավորություն է ստեղծվում, որ ինքը կարծում է, որ իրեն դիտողություններ, նկատառումներ պետք է անեն մարդիկ, ովքեր հիացած են իր պաշտոնավարումով, պարզապես որոշ առաջարկներ ունեն։ Այսինքն, այդ մարդը քաղաքական տարակարծությանը տոլերանտ չէ եւ պատրաստ չէ լսել իր քաղաքական մրցակիցների տեսակետները, եւ լավ բան են հնարել, ասում են, դա քաղաքական պահանջ է, դա այդեղ բովանդակություն չկա, բայց ակնհայտ է, որ իր ձախողումների բնույթը քաղաքական է, քանի որ իր պաշտոնն է այդպիսին, եւ այն ոլորտը, որտեղ ինքը համակարգում է, սկսած դպրոցների տնորեններից, ուսուցիչներից, աշակերտներից, ուսանողներից, բուհերի ղեկավարներից, անգամ նրանց ում ինքն է հրավիրել աշխատելու, բոլորը ունեն դժգոհություն Արայիկ Հարությունյանի։ Բոլորը։ Խաչակյան, ցախողված անձնավորության հետ ո՞նց էիք նույն խմբակցությունում աշխատում, եւ ինքը, եթե չեմ սխալվում, ավականյում հենց կրթության հարցերով էր զբաղվում։ Նորմալ էր այդ ժամանակ աշխատել դինում։ Ուրեմն էս պաստառը իմ ընկերները պատրաստեցին, որն է սրա էությունը։ Ուրեմն, երբ ավականու ընտրությունները կայացան, ըստ էության Արայիկ Հարությունյանի կրթական ոլորտում կառավարում իրականացնելու հավակնությունները սկսեցին ավականու ելքխմբակցությունից, եւ որտեղ նա հանձնաժողովի կրթության մշակույթի սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահն էր, ես ելքխմբակցության ղեկավարը ավականում, եւ ես մշտապես, բնականաբար, ինչպես խմբակցության մյուս անդամների գործունեության, այդպես էլ Արայիկ Հարությունյանին ուշի ուշով հետևում էի։ Եվ ճիշտն ասած, ինձ մոտ միշտ իր բարձրաձայնած հարցերի բովանդակային կողմը հարց էր առաջացնում, որովհետև գիտեք, եւ երբ նա դարձավ նախար, իր առաջին հայտարարություններից մեկ այն էր, որ մենք թեթևացնելու ենք աշակերտների ուսապարկերը։ Շատ լավ է հնչում, բայց այնտեղ բովանդակային փոփոխություն չկա, եւ դրա համար ես կարծում եմ, որ դեռևս այդ մակերեսային քաղաքականություն իրականացնելու միտումը արդեն սկսվել էր ավականուց, եւ ուստի ձեր հարցի պատասխանը այն է, որ այո, այդ օրվանից արդեն դա նկատելի էր, բայց ինչպես իրենք են շատ ասում, նրան շանս տրվեց դա անելու, հիմա այդ շանսը նա ձախողել է, բայց քանի որ Փաշինյանը հակված չէ ձախողած մարդկանց աշխատանքից ազատելու, եթե նրանք մերձավոր թիմակիցներ են, մնում է ոլորտը այդպիսի վիճակում։ Բան Խաչակյան, եթե այս իրականացնում է Արայիկ Հարությունյանը, ամեն այն ինչ որ փայլերը, այսպես ասած, իշխանությունն է թելադրում, ընդ որում Նիկոլ Փաշինյանը։ Հարգելի քաղաքացիներ, խոսում է ոստիկանությունը։ Արայիկ Հարությունյանը, գրում ենք դիմակետ, գիտեք, մենք շեշտում ենք տվյալ դեպքում
ոլորտի ձախողումները, որոնց պատասխանատուն առաջին հերթին անմիջականորեն նախարարն է, բայց որևէ մեկի մոտ տպավորություն չստեղծվի, թե Փաշինյանը չի կրում այդ պատասխանատվությունը, ընդհանուր առմամբ հասցեատերը խնդրի ինքն է, եւ երբ նա հայտարարում է, որ այդ քաղաքականությունը, որը վարվում է, դա կառավարության ընդհանրական քաղաքականությունն է, ակնհայտ է, որ հասցեատերը այստեղ գլոբալ առումով հենց կառավարությունն է եւ Փաշինյանը, բայց մենք շեշտում ենք տվյալ ոլորտում ձախողումների աննախադեպ բնույթը, որովհետև գիտեք, հիմա կարող ենք, չէ, անդրադառնալ տարածքային զարգացման նախարարին Սուրեն Պապիկյանին, բայց չկա այդպիսի դժգոհություն Պապիկյանից, ինչպիսին կա Արայիկ Հարությունյանից, եւ ուստի սա շեշտելու անհրաժեշտ է։ Ինչ վերաբերում է իդեպ ասֆալտին, ոչ, ես կարծում եմ դա նաև անձնական քաղաքական խոսքի խնդիրն է։ Արայիկ Հարությունյանը իր վարքաբանությամբ քաղաքական դաշտում հայտնի է որպես մեծամիտ քաղաքական գործիչ, երբ անգամ թույլ է տալիս ուսուցչին ասելու, որ դե կարող եք այդքանը անգլերեն ասեք, եւ դրանից հետո ես կարծում եմ, որ նա պետք է անգամ ներողություն խնդրել, բայց անգամ դա չի անում։ Ուստի ձեր արձի պատասխանը նաեւ Արայիկ Հարությունյանին ուղղված դժգոհություններից, իր ամբարտավան կեցվածքն է, իր վարած քաղաքականությունը, երբ նա ասում է ես կասեմ, ես կորոշեմ, երբ է իմ հրաժարական տալու պահը, իսկ այն մյուս խմբերը, մեկը քոչարանական է, մեկը դաշնակցական է, մյուսը հանրապետական է, մյուսը մյուսն է, այսպես պիտակներ կպցնելով, դա ձախողումները քողարկելու այս իշխանության հնարած քաղաքականությունը։ Մենք երոչից հարցը շարունակեմ, պան Խաշեկյան, դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը չի ուզում, որ Արայիկ Հարությունյանը լքի թիմը, եւ այսօր այստեղ պիկետ եք կազմակերպում, ձեր գործընկերներն էլ հարցապնդում են Արայիկ Հարությունյանին, հստակ իմանալով, որ նա չի լքելու պաշտոնը։ Ձեր խմբակցության առաջնորդ եւ հուսակության առաջնորդ Էդմոն Մարությանն էլ երեք հայտարարել է, որ չկա արտահերտ ընտրությունների պահանջ, դրանք տեղի կունենան ընտրությունների իշխանությունը կփոխվի 2023-ին։ Կաշկանդված եք դուք կառավարությանը, այսպես ասած, թթու խոսք ասելու կամ ամբողջ հրաժարականը պահանջելու։ Ինձ թվում է գործընկերոջս հարցը նաեւ դրան է։ Մենք օգտվել ենք ազգային ժողովում հրաժարականի նախարարի հրաժարականի պահանջի խմբակցության հնարավորությունից, եւ ես կարծում եմ, որ քաղաքական գործընթացները ունեն տրամաբանական հաջորդականություններ եւ նաեւ ժամկետներ։ Տեսեք, հիմա մենք այստեղ ենք, բայց տեսնում ենք, որ բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն դժգոհություններ, բոլոր այնպես չէ, որ այստեղ ներկա են, եւ դա ինչի՞ց է գալիս, որ մարդիկ դեռ կարծում են, որ կա հնարավորություն փոփոխելու ինչ-որ մի բան, եւ դրա համար սպասողական վիճակում են։ Մենք որպես քաղաքական ուժ այսպես նախահարցակ ենք լինում իրավիճակին, մատնանշելու գլխավոր բացթողումները, բայց գիտեք, այն որ Փաշինյանի ձախողումները հաջորդաբար շարունակվում են, մենք եւս դրա մասին խոսում ենք, եւ երբ ժամանակը գա առաջադրելու այդպիսի պահանջ, մենք դա կիրականացնենք, եւ այստեղ կա եւ քաղաքական գործընթացի տրամաբանություն, եւ պահանջի ներկայացրած որոշակի պրագմատիզմ, եւ հնարավորություն այստեղ դա անելու։ Հիմա ես կարծում եմ, որ ավականիում որևէ մեկը կասկած չունի իմ գնահատականներում, ասենք Մարությանի վերաբերյալ, բայց որևէ մեկը ինձ չեք հարցնում, ինչու՞ չես նախաձեռնում ստորագրահավաք Հայկ Մարությանի պաշտոնից հրաժարվելու, որովհետև ես այս քաղաքական իրավիճակում, հաշվի առնելով հասարակական տրամադրությունները, ավականու ներսում տրամադրությունները, այդ հնարավորությունը չեմ տեսնում, եւ կարծում եմ, որ կրակոցը չպետք է լինի այսպես փուստ։ Փաշինյան, իշխանական թևից տեսակետներ կան, որ Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը ուղղված է։ Շնորհակալություն, ես սպասում եմ, որ այս հարցը պետք է տան, հարցը վերաբերում է սրան, թե մենք պահանջում ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականը, քանի որ իշխանությունը ունի այդպիսի պլաններ, որ նա լքի իր պաշտոնը, եւ այսպես խոսակցություն կա իբրև, թե որ նա պետք է տեղափոխվի փոխվարչապետի պաշտոնին։ Այսինքն ձեր ձեռամբ հեռանա։ Այդպիսի հարցադրումը դրան էր վերաբերում։ Գիտեք, այդ հարցադրումը ոչ միայն քաղաքական չէ, նաեւ տրամաբանական չէ։ Ինչու՞, որովհետեւ
զախողած ոլորտի պատասխանատուն դրանից հետո չի կարող զբաղեցնել ավելի բարձր պաշտոն կամ համարժեք պաշտոն։ Դրանից հետո Արայիկ Հարությունյանը այն անգամ հրաժարականից հետո ոչ միայն չի կարող ավելի բարձր պաշտոն զբաղեցնել, չի կարող լինել, ասենք, Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության պետ, կներեք, թող չվիրավորվի, բայց այդ հարցը ոչ միայն քաղաքական չէ, նաև տրամաբանական չէ, եւ բացի դրանից ես կրկնում եմ, մենք խոսում ենք մի մարդու մասին, ով համարվում է վարչապետի ամենամտերիմներից մեկը։ Պրոֆեսորյան, այսօր ինչ եք պատրաստվում անել, սա իրազեկման ակցիա հեռանում եք, թե պատրաստվում բարձր գործողություն։ Սա բողոքի ակցիա է, ես վերցրել եմ իմ բարձրախոսը եւ ձեր հետ զրույցը ավարտելուց հետո արդեն բարձրախոսը կիրառելով կհնչեցնեմ նաև Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը եւ աջակցություն։ Այո, առնվազն այնքան ժամանակ, քանի դեռ ազգային ժողովում ընթանում է նիստը, այստեղ։ Այգին ձեր համար փակ է, բան խոսքը։ Ցույց են տալու։ Դե այգին բաց է իշխանական քարոզիչների համար եւ ընդհանրապես մենք հանրային քննարկումներում տեսնում ենք, թե ինչ է տիրում, ովքեր որ պատրաստ են ամեն գնով պաշտպանել իշխանությանը այնպիսի ջանասիրությամբ, ինչպես Պետրոս Ղազարյանը, բնականաբար իրենց համար բաց կլինի, մեր համար փակ, խնդիր չէ։ Պարոն Խաչակյան, դպրոցները փոխակցականացում էին տնօրենները եւ մնացած ակտիվները ծառայեցում էին ընտրություններին որպես զարգացած այ վերելու միջոց, ինչու էսպիսի բողոքի ակցիաներ չէին կազմակերպում այն ժամանակ քրթական ոլորտի պատասխանատուի դեմ, որովհետեւ գնահատականը տրված էր, որ իրավիճակը այդպիսին է եւ հեղափոխությամբ դա ամրագրվեց, պայմանականորեն եմ ես հեղափոխություն արտահայտությունը կիրառում, զուտ որ մտել է խոսակցության մեջ եւ դժվար է դուրս գալիս, բայց դուրս կգա, եւ հիմա ստեղծվել է այնպիսի իրավիճակ, երբ մենք պետք է կրկին արձանագրումներ կատարենք, որ շարունակվում են բուհերի վրա քաղաքական իշխանությունների ազդեցությունները, դպրոցների տնօրենների, մանկապարտեզների տնօրենների, բազմաթիվ այսպիսի դեպքեր, երբ բուհի ինքնավարությունը այնքան է խաթարված, որ դա տեսանելի է հանրության համար, այն ժամանակ գոնե այսպես փոխադարձ համաձայնությամբ գողտու էին անում, հիմա բացահայտ է դա տիրում, դրա համար անհրաժեշտ է այդ գնահատականը տալ եւ մենք դա տալիս ենք։ Ինչո՞ւ։ Բուհերի հոգաբարձուների խորհրդներում այս շենքի իշխանական ուժի ներկայացուցիչների մասնակցությունը, այդ ինչու մի մասնակից չկա, չգիտեմ, Բարգավաճ Հայաստանից, Լուսավոր Հայաստանից, մյուսներից, ինչու չկա, ական այդ է, որ իշխանական մասնակցություն է դա։ Գիտեք, Արայիկ Հարությունյանի եւ այս իշխանությունների գործիքակազմում այլ բան չկա, բայց ինչ որ մի պահի հասարակության լայն շերտերը ասելու են, եթե դուք այդպես եք կարծում, ուրեմն մենք բոլորս հակահեղափոխականներ ենք, բայց իրականում դա սև ու սպիտակի բաժանման միակ տրամաբանությունն է, որ մնացել է իրենց գործիքակազմում։ Այսօրվա Արայիկ Հարությունյանի ասուլիսին բովանդակային պատասխաններ քննադատություններին լսեցիք, ինչ ասում էին, այնտեղ կային Քոչարյանի աջակիցներ, այնտեղ քաղաքական ներգրավվածություններ, այսինքն բովանդակային պատասխաններ չեն եղել։ Այո, այո, այստեղ ենք լինելու։ Այստեղ ենք լինելու։ Հիմա ի՞նչ եք, ի՞նչ քայլեր եք ձեռնարկել։ Հիմա բարձրախոսս վերցրել եմ, բարձր խոսեմ։ Հա, այդ արդյունքներ վերջ ու դե հեսա տեսնենք, ոնց ենք հարմարացնում, ներս անցնենք։